Լելույթ ունենալուց առաջ մտածելով ասեմ, Ադրբեջանը ոչ թե եղել է թշնամական, այլ հիմա էլ է թշնամական, որովհետև բարեկամ երկիրը հարևանի տարածքում օկուպացիոն զորքեր չէր պայի եւ տարածք չէր օկուպացնի։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի իշխանությունները չեն ցանկանում խոսել էթնիկ զտման, այսինքն ցեղասպանության ենթարկված արցախահայերի իրենց բնորան վերադառնալու իրավունքի մասին։ Նրանք այդ հարցը համարում են փակված վկան Եվրանեստի խորհրդարանական վեաժողովում ԿՊԱ-ական պատգամավորների քվեարկությունն է։ Հիմնավորում են այն կեղծ փաստարկներով, որ եթե մենք պահանջենք արցախցիների վերադարձը, Ադրբեջանն էլ կպահանջի չակերտավոր արևմտյան ադրբեջանցիների չակերտավոր վերադարձը, չակերտավոր արևմտյան Ադրբեջան։ Հայաստանը չի պահանջում արցախցիների վերադարձը, իսկ Ադրբեջանը շարունակում է պահանջել եւ նույնիսկ խորհուրդ է տալիս Հայաստանի իշխանություններին խոսել այդ այսպես կոչված համանքի ներկայացուցիչների հետ։ Դե ակնհայտ է, որ Հայաստանն էլ չի խոսում, որովհետեւ կարող է իրավիճակը լարվի, ինչպես սպառնում է Ադրբեջանը, դե հիմա սպառնում են։ Նիկոլ Փաշինյանն քաղաքական մեծամասնությունը հայտարարում է, որ արցախցիները պետք է տնավորվեն Հայաստանում, սակայն ինչ են անում Հայաստանի իշխանությունները ապահովելու համար արցախահայերի արժանապատիվ կյանքը Հայաստանի Հանրապետությունում։ Ես պարբերաբար հանդիպում եմ թե արցախցիների, թե Արցախի Հանրապետության իշխանությունների հետ, վերջերս առաջարկություն եւ խնդրանք ավելի շուտ ստացել եմ վարելիքաքսուկային նյութերի պայթյունից ուրեմն տուժած ընտանիքներից 100 ստորագրություն 200-ից ավել զոհ է եղել։ Կա վերաքննիչ դատարանի որոշում, որ այդ զոհերը պատերազմական գործողությունների հետևանքով են եղել, դա դժբախտ պատահար չի եղել։ Մարդիկ չունեն որևէ կարգավիճակ, որևէ աջակցություն Հայաստանի Հանրապետության բյուջեից չեն ստացել։ Հիմա այդ մարդիկ ինչպես պետք է ապրեն։ Մյուսները ինչպես պետք է ապրեն, բոլորս էլ հասկանում ենք, որ բնակապահովման ծրագիրը ձախողվել է, բոլորս հասկանում ենք, որ աշխատանքով ապահովման ծրագիրը ձախողվել է, վկան միջինից շատ ավելի բարձր գործազրկությունը։ Բա ինչպես ապրեն, եթե ինչպես տուն դնեն այստեղ։ Եվ վերջապես անդրադառնամ Եվրոպայի խորհրդի շրջանակներում գործող ռասիզմի եւ անհանդուրժողականության դեմ պայքարի եվրոպական հանձնաժողովի վերջերս հրապարակած եզրակացությանը։ Մարդիկ նշում են, որ Հայաստանը չի կատարել իրենց ռեկոմենդացիան եւ բավարար չափով չի պայքարում արցախցիների դեմ խտրականությունը մեղմելու եւ արցախցիների ինտեգրումը հայաստանյան հասարակությունում ապահովելու համար։ Վերադարձ իրավունքը չեք պահանջում, սոցիալական հարցերը չեք լուծում, մարգինալացնում եք այդ մարդկանց, չեք օգնում, որ ինտեգրվեն Հայաստանի հասարակությանը։ Բա ձեր ուզածը ինչ է։ Պատասխանը գալիս է ինքնաբերաբար, որ արցախցիները լքեն Հայաստանի Հանրապետությունը։ Չկա արցախցիներ, չկա Արցախի հարց։